Ասուլիսը մարզպետն Ալբանդյանը սկսեց ուրախալի լուրով։ Լոռու մարզպետարանի պաշտոնական կայքը հանրապետության լավագույն կայքերի հնգյակում է։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեն պարբերաբար մոնիտորինգ է անցկացնում պետական կառույցներում և մոնիտորինգ է անցկացրել պետական 50 կառույցներում, այդում նաև 10 մարզերում, 10 մարզերից մենք մեր մարզը երկրորդ տեղում է, իսկ ընդհանուր 50 պետական կառույցների մեջ 4-րդ տեղում ենք։ Սա ինձ թվում է, իրոք մեկ անգամ ևս ապացուցում է այն փաստը, որ մարզպետարանը թափանցիկ է յուրաքանչյուր իր աշխատանքի մեջ։ Այնուհետև ըստ ոլորտների մարզպետը ներկայացրեց մարզի 2013-ի ձեռքբերումները։ Անցնող տարին աննախադեպ է եղել գյուղատնտեսության ոլորտի համար։ Լոռու մարզի 42,000 հեկտար հողատարածքներից 2011 թվականին մշակվում էր շուրջ 22,000 հեկտարը, 2012-ին շուրջ 23,000 հեկտարը, իսկ 2013 թվականին արդեն մշակվել է շուրջ 27,000 հեկտար վարելահող։ Տարին նպաստավոր է եղել հատկապես հացահատիկային կուլտուրաների համար։ Նախորդ տարվա համեմատ հացահատիկի բերքը շուրջ 15,000 տոննայով ավելի է։ Մշակվող ցանքատարածությունների ավելացմանը նպաստել են կառավարության գյուղատնտեսության աջակցության տարբեր ծրագրերը։ Պատկերացրեք, թե ինչ ահռելի տարբերություններ կան և ամեն տարի աճի տենդենսը նկատվում է։ Բայց աճի տենդենսը չէր լինի, եթե չլիներ պետության կողմից այն աջակցությունները, որը տրվում է մեր ֆերմերներին, մեր գյուղացիներին։ Գիտեք, որ արդեն շուրջ 3 տարի պետության կողմից մեր գյուղացիները ստանում են աջակցություն պարտանյութի տեսքով, դիզվառելիքի տեսքով և սերմացույի տեսքով։ Բնականաբար կա նաև այլ որոշակի աջակցություն, դա գյուղացիական վարկերն են, որը տրամադրվում է մասնավոր բանկերի կողմից, նաև ինձ թվում է տեղեկացված եք, որ աղքատ համայնքներին 4% պետական բյուջեն վերցնում է իր վրա և 8%-ով գյուղատնտեսական վարկեր է տրամադրում, որը նույնպես նպաստում է մեր գյուղատնտեսության զարգացմանը։ Քաղաքաշինության ոլորտում 2013 թվականին լուրջ միջոցներ են ներդրվել։ Հրատապ ծրագրով մարզը 2013-ին ստացել է 1,300,000,000 դրամ։ Այս գումարով մարզի համայնքներում վերանորոգվել են շենքերի տանիքներ, ասֆալտապատվել են ճանապարհներ, վերանորոգվել են դպրոցների ու մանկապարտեզների շենքեր, մշակութային կրթօջախներ ու բուժհաստատություններ։ Հրատապ ծրագրերն ուղղվել են նաև համայնքներում գազիֆիկացման, ջրագծերի նորոգման անցկացման աշխատանքներին։ Մարզում 2 բուժհաստատություն են կառուցվել, հիմնանորոգման աշխատանքներ են կատարվել առողջապահական մի քանի հաստատություններում։ Բուժհաստատությունների շենքային պայմանները բարելավելուց բացի մարզպետարանում մտածում է նաև բուժհիմնարկները նոր կադրերով համալրելու մասին։ Արդյունաբերության ոլորտում 2% անկում է նկատվել, սա կապված է համաշխարհային շուկայի գների հետ, ասում է մարզպետն Ալբանդյանը։ Կրթության ոլորտում առկա խնդիրները քիչ չեն։ Մարզի շատ համայնքներում արտագաղթի հետ կապված դպրոցներում զգալի նվազել է աշակերտների թիվը, ու քանի որ պետությունը դպրոցին ֆինանսավորում է աշակերտի թվականակով, ֆինանսական միջոցները չեն բավականեցնում։ Մարզպետարանի ենթակայությամբ այսօր գործող 151 դպրոց կա, որտեղ աշխատում է 3400 մանկավարժ։ Հունվարի 1-ից հնարավոր են կրճատումներ։ Կրթության համակարգում մենք բարեփոխումների փուլում ենք, չի բացառում, որ հունվար ամսից մենք կապված աշակերտների թվի նվազման հետ որոշ կրճատումներ կատարենք նաև կրթության ոլորտում։ Ես նախապես ուզում եմ սրա մասին հենց մեր լրագրողների հետ խոսել, տեղեկացնել, որպեսի նաև ձեր միջոցով տեղեկանան բոլոր այն մարդիկ, ովքեր աշխատում են մեր կրթօջախներում։ Լրագրողների կողմից մարզպետին հարցուղվեց Սպիտակի տարածաշրջանում բնակարանաշինության վերաբերյալ։ Glendale Hills կազմակերպությունը շատ համայնքներում անավարտ է թողել առանձնատների շինարարությունը։ Մարզպետ Արթուր Ալբանդյանը նշեց, որ դեռևս 505 անավարտ բնակարաններ կան, որոնցից 246-ի շինարարությունը ընթացքի մեջ է, իսկ մնացած բնակարաններին նույնիսկ սկսված չէ։ Կազմակերպությունը խոստացել է 2014 թվականից վեր սկսել բնակարանաշինության ծրագիրը։ Այլ հարց է, կհասցնեն արդյոք մինչև 2014 թվականի վերջ ավարտել աշխատանքները։ Լրագրողները մարզպետին հարցեր ուղղեցին նաև արտագաղթի թեմայով։ Խնդիր լուրջ է հատկապես գյուղերում։ Լոռու մարզում արտագաղթը բարձր տոկոս է կազմում։ Արտագաղթը նկատելի բարձր է նաև Վանաձոր քաղաքում։ Նախկին արդյունաբերական քաղաքում արտագաղթի խնդիրը կարող է լուծվել Քիմպրոմի վերագործարկումից հետո, ասում է մարզի ղեկավարը։ Մարզում արտագաղթի դեմ պայքարում անհրաժեշտ գործոնը նաև մանրու միջին բիզնեսի խթանումը, ասաց մարզպետը։ Եվ այս առումով մենք տարբեր կառույցների հետ աշխատանքներ ենք իրականացնում, շատ լավ գիտակցելով, որ
առանց փոքր ու միջին բիզնեսի տնտեսություն զարգանալ չի կարող։ Դրա համար ավստրիական ֆինանսական աջակցությամբ մենք փորձում ենք իրականացնել մի շատ կարևոր ծրագիր, ասեմ, որ այդ ծրագիրը իրականացվում է Լոռու մարզում և Շիրակի մարզում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ աղքատության տոկոսը մեր մարզերում բարձր է, բնականաբար արտագաղթի տոկոսն էլ է բարձր։ Մարզի 2013 թվականի դրական ձեռքբերումների մասին խոսելով Նալբանդյանը նշեց, որ գրեթե բոլոր բնակավարներում այս տարի հաջողություններ են արձանագրվել, իսկ Լոռու մարզպետարանի աշխատակազմում տարվա համար նախանշված ծրագրերը հաջողությամբ կատարվել են։ Մարզում պլանային ցուցանիշները գրեթե ամբողջությամբ ապահովել են նաև սեփական եկամուտների հավաքագրման մասով։ Ասուլիսի վերջում հարցուղվեց նաև Գուգար կամայքում հրդեհի հետևանքով անօթևան մնացած ընտանիքներին բնակարանով ապահովման ծրագրի մասին։ Պետական բյուջեից այս նպատակի համար միջոցներ են հատկացվել և 3.5 միլիոն դրամիջապով հրդեհից տուժած ընտանիքները օգնություն կստանան բնակարանի ձեռքբերման համար։ Ասուլիսի վերջում ամփոփվեցին Լոռու մարզպետարանի կողմից հայտարարված լրագրողական մրցույթի արդյունքները, սահմանված են եղել 3 անվանակարգեր։ Մրցութային հանձնաժողովի որոշմամբ Lorinews.com լրատվական կայքի հեղինակ Էդվարդ Արզումանյանը պարգևատրվեց մարզի սոցիալ-տնտեսական խնդիրների լուսաբանում անվանակարգում, իսկ Ազատություն ռադիոկայանի թղթակից Նարե Ստեփանյանը հաղթել է շրջակա միջավայրի պահպանության խնդիրների լուսաբանում անվանակարգում։ Ֆորտունա հեռուստաընկերության լրատվական բաժնի ղեկավար Սարգիս Գոքորյանն էլ պարգևատրվեց Տիմ Արմիների գործունեության լավագույն լուսաբանում անվանակարգում։ Հաղթողներին պարգևատրեց մարզպետ Արթուր Նալբանդյանը և բոլոր լրատվամիջոցներին բեղմնավոր աշխատանք մաղթեց նաև Գալիք Տարում։ Մերիկոլոլյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։